շարժումը շարունակում է թափառնել։ Հարցեր ունենք Սուրենին։ Իրեն առևանգել էին։ Նիկոլ Փաշինյանին ուժեղացրեց։ Խերա, խերա, քո բաղավոր լինելը։ Բարև ձեզ, Arm Comedy-ն հեռարձակվում է ձեզ YouTube-ի միջոցով ու մեր այդ արձակումները բաց չթողնելու համար անհրաժեշտ է ի՞նչ։ Սեղմել subscribe կամ պատպիսացա կամ եթե առավել հայրենասերեք կարող եք բաժանորդագրվել։ Այդ մի հատ ցենց կոճակ սեղմում ու մեր օրը ավելի լավն է դառնում։ Չեք ուզում մեր օրը մի քիչ ավելի լավը դառնա։ Ինչպես դա այդպես է անում մեր գլխավոր գործընկեր GTB Holdings-ը։ Եվ այսպես հունիսի 21-22-23 Armenian Auto Show Expo-ն սկսված է եւ մեր անուշ գործընկեր Fine Cars-ը իր սիրուն տաղավարում ներկայացնում է ձեր սիրված մեքենաները։ Legendary Dodge-եր, որոնք գիտեք, այլ չեն արտադրվում։ Դժվար է գտնել, հեշտակորցնել, բայց անհնարամորանալ։ Ինչպես նաեւ Ram, Jeep-եր եւ բազմաթիվ անակնկալներ։ Իսկ տեղում Expo-ում ավտոմեքենա գնողը կստանա անվճար ձմեռային անվադողեր եւ միջև 3 միլիոն զեղչ ստանալու հնարավորություն։ Որոշել եմ, այս անգամ սալոնից եմ առնում մեքենան։ Ճիշտ էլ անում ես Տարեկ, սալոնը եւ վստահելի է, եւ հարմար։ Մարդ գիտեմ 5 տարի առաջ է գնել, մինչեւ հիմա միայն յուղն է փոխել։ Յուղ է սվարում։ Եկել հասել ենք Սևանի տրաս, այնա աճուրդից պատվիրի կբերեն ձեր տուն։ Նար ջան։ Չէ, էլի, այս անգամ ուզում եմ չքշած, չխփած, ոչ մեկի հետ չլկստված, իմ ուզած գույնի, իմ ուզած սալոնով մեքենա։ Թանկանելու ախպեր, քո համար եմ ասում, Նար ջան։ Իրականում ոչ, մինչև 5 տարի կամ 100 000 կիլոմետր գործում է երաշխիք։ Բացի դրանից կան օրիգինալ պայուստամասեր, դիագնոստիկա եւ տեստում ես ինչ ես գնում։ Հա, չեմ ուզում, էլի տհաճ անակնկալի առաջ կանգնեմ։ Որ մեքենա իր մատը դնես, դրանից քեզ բերեմ բժշկի պահած, մեծացրած։ Նախորդ անգամ որ աճուրդից մեքենա առա, հետո ստիպած նշանվեցի դզող փչողի աղջկա հետ, որ գոնե մի քիչ էժանով սարքի։ Ա, եթե ամուսնանայիր, էս էլ էժանով կսարքեր։ Դե էլի, ստեղ կարամ շոշափեմ, զգամ մեքենան, հենց այն ջիպը կարամ տանեմ տեստ դրայվ անեմ։ Նայեք ինչքան մակնիշներ կան։ Fiat, Dodge, Peugeot, Alfa Romeo, Ram ու նույնիսկ Opel։ Լուրջ ախպեր, Opel, նոր Opel-ները ձեր իմացած Opel-ները չեն, մի լսի իրան։ Դու բավական ինչ ես խառնում, դու փայուն ես էս սալոնից։ Կարակ մի հատ ձենները կտրեք, թողեք մարդավարի ավտո ընտրեմ։ Կներեք, դուք ում հետ եք խոսում։ Ես բանը, մտքերով դս, ես Grand Cherokee-ն էի նայում, շատ լավն է, բայց ոնց որ էս Alfa Romeo-ն աչքով անում։ Եկեք մոտենանք Alfa Romeo-ին։ Ինչ մոտենանք։ Ինչ որ մեկը կարծես սալոնից մեքենա առավ։ Ձենը ղուշ։ Եվ այսպես շարժումը շարունակում է թափառնել։ Ուղղակի մի փոքր ավելի փոքր տեմպերով ու հասկանալի չի որողությամբ, բայց նույն թափով է թափառնում, թե մի քիչ փոխվել է ամեն դեպքում։ Շարժումը, պայքարը շարունակվում է էլ ավելի մեծ թափով, էլ ավելի ներքին կազմակերպչական վերադասավորումներով եւ շատ շուտ նաեւ դուք դրան ականատես կլինեք։ Հիշեցնեմ, որ շարժումը ստի դեմ է, նենց որ եթե Սրբազանը ասում է, որ ավելի թափով է շարունակվում շարժումն, ուրեմն ավելի թափով է շարունակվում շարժումը։ Բայց նաև լինում են վերադասավորումներ, ի՞նչ վերադասավորումներ, այս հարցում կուզենայինք ասենք մաքսիմալ հստակություն լինի։ Բոլոր ոլորտային, այսպես մեր երկրում պատասխանատուներ ասեմ, ներկայացուցիչներ ասեմ, այլ ավելի կազմակերպված միջոցներով ներգրավելու են շարժման մեջ, իրենք լինելու են խոսնակներ նաև։ Ոլորտային պատասխանատուները, ովքեր են Շուշան Պետրոսյանը, բռնենք մշակութային ոլորտը, տան Շուշան Պետրոսյանը, ես դեմ չեմ, ես ընդհանրապես օգնում եմ, բացենք փակագծերը։ Ժամանակային է ինձ ավելի շատ հետաքրքիր, ինչ որ հստակություն է պետք, որովհետև դեռ իշմեք սկսեց մի ժամ էր, հետո 20 րոպե, հետո մի քանի օր էր, հետո 96 ժամ էր, կոնկրետ ժամանակի մասով ինչքանից է լինելու իշխանապահությունը։ Առաջիկա ամիսները, այո, մենք որևէ ձևով, որևէ կերպով հրապարակը չենք լքելու։ Մի քանի ամիս, գիտեք ինչ,
Ես իմ կողմից եւս 2 ժամ եմ ավելացնում, կարևորը Նիկոլից սպրսնենք։ Հանգիստ, առաջ շտապելու։ Սյո։ Իսկ քանի շարժումը հրաապարակում է, մնում հրաապարակում, շարժումից հեռանում է, առանցքը հերացվում է, առանցքային դեմքերից մեկը։ Առանցքում չենք պատկերացնում այս շարժումը։ Գալստանյանն անդրադարձավ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջին օրերից իր կողքին գտնվող Սուրեն Պետրոսյանի այսպես ասած անհետանալու պատճառների մասին հարցին։ Վերադարձին մենք շատ հարցեր ունենք։ Հարցեր ունենք Սուրենին, թե ինչ է իրականում տեղի ունեցել ամբողջության մեջ եւ նաեւ որոշելու թե այս ճանապարհը միասին անցնում ենք թե ոչ։ Ես բեմից եմ ասել հարթակից, որ այդ օրը Սուրեն Պետրոսյանը ըստ մեզ տրված տեղեկությունների առևանգվել է։ Սուրենի ասելով իրեն առևանգել էին, բայց տեղ մնում է օթից կախված ակնհայտ հարցը։ Բանչի չէին ուրեմն առևանգել Գառնիկին, սիրելի Գառնիկին, ինչու ոչ միգի ձեռը չգնաց առևանգել շարժման միսուարյունը։ Հանգիստ թող է սիրելի Գառնիկին։ Իդեպ Սուրենը այս պայդրությամբ հայտարարել էր, որ պետքա ասուլիս լի, բայց այդտեղ մենք ունենք ձեզ համար փոքրիկ անակնկալ, որը մի քիչ հետո կասեմ։ Իսկ մինչ այդ, այ մնացեք մեզ հետ կիմանաք, մինչ այդ որոշ փակագծեր իհարկե բացվեցին։ Շարժումը մարում է եւ բոլորը հակահերոսի փնտրդուքի մեջ են։ Ոչ թե մարում է, ուզում եք ասեք, Նարեկի աջակցելը շարժմանը չօգնեց, ես մարդը գնացել է Բաղրամյան լեկցիա կարդացել ու շարժումը մարում է, հա՞։ Ուժը չեմ ասում, որ սրբազան, ասում է ավելի մեծ թափով է շարունակվում, բայց դա հեջ։ Այս երեխեն ինձ ուրերս է մաչկենտրալը, բայց հա, փաստորեն ինչ որ մեկը շարժումից տենց դուրս է գալիս ու մարած ամը ու вообще ոնց եղավ որ Սուրենը հակահերոսն էր։ Սուրենը սենց դյադի Ստեփան չէր էս շարժման սենց պոզիտիվն էր, ոնց դարավ։ Ես խնդրում եմ պարզաբանել։ Սև մեքենայով նկարագրում եմ արամասը, երկու հոգի եւ մի քանի հոգի էլ այլ կողմերից իրեն ուղակի նստեցրել են մեքենան եւ տարել են իր պատմելով հրազդան։ Այսինքն իրավապահները եկել են այդ ցույցին, ինչ որ մեկին առևանգելու, տեսել են այն կողմը, Սուրենն է կանգնած, այս կողմը, սիրելի Գառնիկն է, ու մտածել որոշել են եկեք Սուրենին առևանգենք, տանենք հրազդան։ Շատ երկար լրվեցին այս նյուանսի վրա ու սիրելի Սուրենի։ Սիրելի Սուրենը այո, հենց այս պահին պետք որ ասուլիս տար, բայց ինչ եղավ հետո դուք կիմանաք։ Սիրելին Սուրենը չի, սիրելին Գառնիկն է, Սուրենը Պետրոսյանը, ու вообще գրնոյս վրա շատ աճնշում վերջերս։ Նախ ստիպում են որ մարդիկ ցար կա քիչ ենթուզիազմով։ Քո նկարագրով խոսի, շատ ես խաղաղվել։ Սրբազան միշտ ասում է խաղաղվի, խաղաղվում է։ Վայ խեղճ գրնոց, հենց մի քիչ բարձր խոսում ասում են խաղաղի։ Հենց մի քիչ խաղաղվում ասում են ենթուզիազմով խոսա։ Ել չեմ ասում, որ ոչ մեկ չի ուզում առավանգի գրնով ես։ Լավ, ընկերներ, այս ընթացքում Իշխան Զաքարյանը, ում հիշացնեմ, Սերժը բերեց մցրեց ազգային ժողով, հետո ազգային ժողովում ինքը պետքա ընդդիմությանը սատարեր, բայց հետո այսպես մյած սենց այկիդո արեց ու չսատարեց ընդդիմությանը եւ արդյունքում իր ամոթ ամեն ինչ հոյակապա։ Պատգամավոր Իշխան Զաքարյանի նկատմամբ քրեական հետապնդումը, որ հարուցվել էր 2021 թվականի ընտրություններից հետո, դադարեցվել է։ Թե երբ են իրավապահները նման որոշում կայացրել եւ ինչ հիմքով, գլխավոր դատախազությունը չի մանրամասնում։ Ձեր շքեղ առանձնատունը կարող ենք իմանալ, ինչ միջոցներով եք կառուցել, շնորհակալություն։ Այս հին սկզբունքային հեծանիվ դեռ չքշող Նիկոլը հիմալիներ կնստացներ Իշխանին։ Ես вообще առաջ անգամ եմ Նիկոլի լեքսիկոնում լսում առանձնատուն բառը, որտեղ ինքը միշտ ասում էր դղյակ, այդ դղյակա, ու հիմա ոնց որ Նիկոլը լավ է լեզու ակցել առանձնատուն ունեցող Իշխանի հետ։ Okay, իսկ ոնց եղավ, որ 55000 քայլ առաջ հաշվարկող շախմատիստ Սերժը բերեց Իշխան Զաքարյանին, դրեց ընդեղ ու Իշխանը շուր եկավ, ոնց դա եղավ։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանը համադրելով այս փաստերը չի բացառում, որ Իշխանությունը այն ժամանակ Զաքարյանի նկատմամբ ճնշումներ գործադրած լինի։ Ստիպել ընդդիմադիր խմբակցության պատգամավորին ճամբարապետ լինել եւ այլն։ Ժող ֆակին բասյոնում ճնշում կարելներ։ Լավ, միշտ ինչ ընդդիմությունը իրար միսա ուտում, իշխանությունը նենգաբար հրաժարվում է առևանգել սիրելի Գառնիկին, Էդմոն Մարուկյանը գտավ երրորդ ուղի։
Եթե պետմոյն էլ ոչ մեկ չի առևանգում, սկացել ես։ Ես շարժումը Նիկոլ Փաշինյանին ուժեղացրեց։ Նիկոլ Փաշինյանի կառավարության հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարուկյանը մեղադրում է ընդդիմությանը ժողովրդին մոլորեցնելու, իսկ Բագրատ Սրբազանին անփորձության սխալ գործելու և մարդկանց հերթական անգամ հիասթափության տանելու համար։ Նախ շարժումը կուժեղացներ Նիկոլ Փաշինյանին, եթե ձախողվեր, բայց Սրբազանը, Նարեկի աջակցությունը վայելող Սրբազանը ասում է, որ շարժումը ավելի հզոր թափ առնում, այդ ինչ ձևի դուխ ես տվել, այդ ինչ ձևի վստահություն ես ներշնչել։ Այո, վերելք էր։ Բայց ընթացքում մեկը չմոռանանք, էլի, որ Էդմոնը ոչ միայն այնպես ինչ-որ բողոքներով ուժեղացրել Նիկոլին, այլ նաև շատ ուղակի դառնալով իր հատուկ հանձնարարություններով դեսպանը, Էդմոնը աշխատել է Նիկոլի մոտ ուժեղացնելով Նիկոլին։ Սրբազանին ես ելնելով անմեղության կանխավարակացի չեմ կարծում, որ դա իր գաղափարն էր, բայց նրանք, ովքեր որ տարել են Սրբազանին Սերսարքսյանի տուն, նրանք ըստ էության շարժումը մատաղ են արել Սերսարքսյանին։ Դու գիտեիր, որ Սրբազանը հանդիպել է Սերժին։ Գիտեի, որ Սրբազանը սաղի հետ էլ հանդիպել է, ինչ կա դրա մեջ։ Եվ երբ որ Սրբազանին ասում են, կես մարդկանցից դիստանցավորվի, լարի սրանց թող գնան, դատապարտի ես ռեժիմները, այդ 1000 մարդ բերում են այդտեղ և 500,000 մարդ չի գալի այդտեղ, ինքանում անթակարակ է։ Հիշեցնե, որ Էդմոն Մարուկյանը 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո նստեց ու մտածեց, ես դիստանցավորվեմ Նիկոլ Փաշինյանից, թե աղետ Նիկոլ Փաշինյանը, այն ում կուսակցությունից իր վրա ֆիզիկապես հարցակվեցին ազգային ժողովում, հիմա դիստանցավորվեմ ես մարդուց, ես աղետից, թե դառնամ իր հատուկ հանձնարարությունով դեսպանը, և որոշեց դիստանցավորվել, բայց դարավ նրա հատուկ հանձնարարությունով դեսպանը։ Ու վաբշե հենց Նիկոլը չէր ասում, որ այս սաղ շարժումը հովանավորում է կաթողիկոսը և Քոչարյանը իրենց այդ կղերա ֆեոդալական տենց այդ պայմանավորվածությամբ։ Այդ նույն բանը Էդմոնն էլ ասում։ Գառնիկ ջան, կարո՞ղ ես բացահայտես, օրինակ, թե ոնց եղավ, որ օրինակ Սերսարքսյանի անունը չի տալիս Նիկոլ Փաշինյանը, այն դեպքում, որ Սերսարքսյանը ձեր կողքերին ավելի շատ մարդուներ ներդրած, նաև երևացող, որ ակնհայտ երևում է, քան Ռոբերտ Քոչարյանը։ Նախ Գառնիկ ջան, չէ, այլ սիրելի Գառնիկ, սենց եք անում, որ մարդիկ խառնվում են ու ոչ մեկ չի առևանգում սիրելի Գառնիկին, իշխանցներ, դուք էլ ոչ թե բուլիինգ անեք, այդ մարդուն մի անգամ էլ առևանգեք էլի, թե չէ ինչ ասես չեն ասում։ Երկրորդը, ինչու է դա այդքան կարևոր, Սերժի անունն են ավելի շատ տալիս թե Քոչարյանի, եթե ստեղ խնդիրադրված Նիկոլից ազատվելու, այսինքն հիմնական չարիկը դա Նիկոլն է, ում հատուկ հանձնարարությունով դեսպանը ընտրեցիք լինել հենց դուք, ոչ թե Սերժի, ոչ թե Քոչարյանի, այլ հենց Նիկոլի։ Չդիս հասկանանք էլի, ինչ է դա մեծ դավադրություն կա նրա մեջ, որ այո, Քոչարյանի անունը տվեց Նիկոլը, Սերժյան չտվեց։ Ինչ գործարք կա ձեր մեջ, այդ ինչ եք պայմանավորվել, այդ ընթացքում Սերսարքսյանը արդարացվում է դատարանում։ Okay, դիմենք գենգբենգից մազապուրց եղած տիկին տրամաբանությանը, և այսպես շարժումը պայմանավորվել է Նիկոլի հետ, որ չտա Սերժի անունը, որ Նիկոլը այդ ընթացքում արդարացնի Սերժին, որպեսի այդ ընթացքում տապալվի Քոչարյանը կղերական շարժումը, ու այդ ֆոնին Սրբազանը, որը պայմանավորվել է Նիկոլի հետ, որ չտա Սերժի անունը, գնում է Սերժի մոտ հանդիպման, որպեսի Էդմոնի բերանը լեզու դնի։ Օ, տիկին տրամաբանությունը նորից հղիացավ, այս անգամ երկվորակը։ Այսինքն շարժումը սկսվել է Սերժին արդարացնելու և այդ արդարացումից ուշադրություն շեղելու համար, որպեսզի տապալվի Քոչարյանակղերական շարժումը հանձինը Սրբազանի, որը պայմանավորվել էր Նիկոլի հետ։ Իսկ այդ ընթացքում սիրելի Գառնիկը, ում այս պայդրությամբ ոչ ոք չի առևանգել, իմացավ, որ իրան մեղադրում են Սերժի անունը չտալու մեջ։ Թող գնա հարցնի, ասի նախկին շեֆին, ասի շեֆ ջան, դու քիչ ես նրա անունը տալիս, թող հարցնի, ես Նիկոլի հետ որտեղ եմ տեսնում, որ մի հատ էլ Նիկոլին հարցնեմ, Գառնիկից ինչ ես ուզում, Գառնիկը դու պրիչոմ, Գռնոս մի պրիչոմ, բայց արդարության համար պետք է ասել, որ Էդմոնը նաև տրամաբանությունը չբռնաբարող բաներ ևս ասել է։ Սիրելի Սրբազան, ժողովրդին հրավիրել էիք ազգային ժողովի հարց ու պատասխանի նիստին, խորհրդանշ շրջապատելու, որ ինչ անեք,
Պլանը ո՞րն էր։ Դե հա, հարց ու պատասխանով նիստին ժողովրդին կանչել են արժեի մոտ որինչ։ Ու եկյա վախում տեղի ունեցավ իրա լուսաձայնային նռնակներով, ծեծով բանով, մի նիստի շուրջ, որտեղ ոչ մի բան չէր որոշվելու։ Ինչպեսի հարց դաժե չկար դրած, հա։ Ուղղակի շատ հարմար պահեր իհարկե Սիրելի Գառնիկին արվանգելու համար, բայց նույնիսկ դա չարեցին։ Փոխարենը Սուրենին արվանգեցին, իդեպ ինչ եղավ Սուրենի ասուլիսը։ Ու ԶԼՄ հարգելի ներկայացուցիչներ, այսօրվա իմ ասուլիսը չեղարկվում է տեխնիկական պատճառներով։ Oh fuck։ Կարող է էլի փախցրել են Facebook account-ն էլ հետը։ Գրնոս ընդեղ նստած, պետք է էլի իրան փախցնեն, չէ։ Չէ, չէ, չէ։ Լավ, լավ, ի՞նչ է առաջարկում Սիրելի Էդմոնը։ Էդմոնը, Սիրելի Գառնիկին իննադու։ Իդեպ նախկին դեսպան Էդմոն Մարությանը YouTube-յան իր էջում 3 հայտարարեց։ Այժմ ձևավորում է մի պլատֆորմ, մի նախաձեռնություն, որը մերժում է համագործակցությունը նախկինների ու ներկաների հետ։ Պաստորին Լուսավոր Հայաստանը մնում է միայն Լուսավոր Հայաստանցիներով։ Ոչ բոլոր։ Սիրելի Գառնիկը շատ դառը բան ընդգծեց։ Գնա քեզ համար շարժում ստեղծի, 5000 մարդ հավաքի։ Կողքդ մի երկու մարդ էին, Անի Սամսոնյանը չկա, Դավիթ Խաշակյանն էլ լայք ա դրել ու Անի Սամսոնյանը հեռացել։ Սենց համով խոսացող մարդուն ոնց չեն առավանգում, ես չեմ հասկանում, բայց մի օր էլի մետալը հասկանանք։ Բայց նա հիմա Լուսավոր Հայաստան, որ Անի Սամսոնյանն է գնաց, կա Խաշակյանը, ըհը։ Կարողա Գորգիսյանը, որը վստահ չէ, որ դուրս է եկել է կարծես։ Ու Էդմոնը, Էդմոնը կա։ Բայց եթե դրանց միանա մի քես միլիոն, միլիոն մարդ, այդ արդեն կապ չունի ինչքանով ամնացել։ Բայց այդ պլատֆորմը կարող է փոխած ածկուսակցություն, դա ավելի մեծ լայն պլատֆորմ առաջարկում։ Չշեղվենք իրական հարցից, ինչի՞ չեն առևանգում Գառնիկին։ Գառնիկին առևանգեն, հետո պտի իրենք մեզ վճարեն, որ հետ վերցնենք։ Վայ Գառնիկ, կրակա այստեղ են, տանողի տանը մնաս։ Լավ, դուք մնացեք մեզ հետ, որտեվ երկրորդ մասում մենք իմանալու ենք ոնց է իշխանությունը պլանավորում մեզ բոլորիս հետևել, ինչ տեղ ունեցավ մեծ յոթնյակի հանդիպմանը, ու էլի լիքը ցնցող բաներ, կոռուպցիոն նաև, ենթադրաբար կոռուպցիոն։ Այսօրվանից եւ ուրբաթ շաբաթ կիրակի կարող եք այցելել Armenian After Show ցուցահանդեսը Համալիրում։ Ցուցահանդես, որը կարծես թե սեպուհ 1-ին ինադու կազմակերպած լինի, որտեղ բոլոր ավտոները կան, սեպուհ 1-ը չկա, բայց բոլորը կան։ Մտածում ես ավտոն թարմացնելու մասին։ Ուղղակի ուզում ես գալ ու հերվից նայել ամենանոր ու ցիտ ավտոներին։ Ուզում ես մասնակցել խարարկությանը եւ այցելել Abu Dhabi Ferrari World։ Հունիսի 21-ին, 22-ին և 23-ին համեցեք Armenian After Show-ի մեծ, շատ մեծ ցուցահանդեսին։ Հայաստանում առկա բոլոր մակնիշների ներկայացուցիչները, ներկրողները մի հարցակում։ Արի, շոշափի, միացնց թեթևակին հարվածի, զգա մեքենան։ Ցուցահանդեսի ընթացքում կհանդիպեք նշանավոր ավտոմակնիշներ և կմասնակցեք նոր մոդելների շնորհանդեսներին, ինչպես նաև միջազգային խոսնակների ելույթներ և բազմաթիվ անակնկալներ։ Մի վախեցիր, տուր քեզ հուզող բոլոր հարցերը էլեկտրոմոբիլների մասին, զրուցի ֆինանսավորող ընկերությունների հետ։ Ծանոթացեք պահեստամասերի և սարքավորումների հետ, վերջապես գլուխ հանեք էլեկտրոմոբիլների լիցքավորումից։ Եվ միմիայն այցելելով մասնակցիր Abu Dhabi Ferrari World ճանապարհորդության և այլ նվերների խաղարկությանը։ Հունիսի 21-ից 23-ը Համալիրում Armenian After Show։ Միջոցառման հովանավոր Evoca Bank։ Շարունակենք։ Օրը բացվեց երկրի թիվ 1 ֆիթնես բլոգերի ռիլով։ Մեր ֆիթնես էդիկտ վարչապետը շարունակում է ժողովրդին բրդել դեպի առողջ ապրելակերպ։ Okay, չեմ հավատում, որ սենց բան եմ ասում, բայց գուցե այս մարդուն էլ այդքան չտանջենք, եկեք մի հատ խճուղային հեծանիվ առնենք, որ հանգիստ բարձանա այդ դկերը, հա? Ոչ, թող քշի ու զգա, որ իս երկրում ոչ մի բան այդքան հեշտ չի։ Okay, մյուսը ի՞նչ ա անելու։ Մյուսը գնալու Iron Man-ի մասնակցի, Elvis-ը լսելու, սրբազանին ա աջակցելու, հա? Լրիվ ընկել հետևից հետ նորեկ։
Մեկ-մեկ էլ գալու է օֆիսում գախտնի տորտիկա ուտելու։ Տենց ման չի եղա։ Այսօր ուրեմն ուղիղ 20 կիլոմետր։ Եթե ծանր։ Ֆու։ Այսօր 121 կիլոմետր։ Գեցե ծանիվա։ Եայ, նույնիսկ գնացել նույն սաղավարտից է սարել։ Որքին բոլորը տենց ավ, ես մի տարի ունեմ այս սաղավարտը, օքեյ, ինքը շատ լավ իտալական, Բյանկի իտալական հեծանիվների կատարելություն։ Շատ մոշնի սաղավարտա։ Արա դե տենց չեն շողոքորթում էլի, նայեք, նույն սաղավարտից ունեմ ես։ Սաղավարտը շատ կարևոր բան է երեխաներ, անվտանգություն ախտի։ Բլա խփի։ Սաղավարտին։ Հա։ Ինքնագլորների վերաբերով վերաբերյալ են կարգավորները նախատեսել, պարոն վարչապետ, մի բացառություն կա անվտանգային կանոնների մասով, եթե խոսքը գնում է առաքում իրականացնող անձանց, որոնք համանման միջոցներ օգտագործելիս պարտավոր են օգտագործել սաղավարտներ, եթե սաղավարտներ չեն օգտագործում, բնականաբար ինքնագլորներով թե նաև հեծանիվներով եւ նաև մոպեդներով, եթե առաքում են իրականացնում։ Հիմա մեր օրենքով պարտադիր չի այսինքն սաղավարտների կրումը։ Պարտադիր չէ։ Շատ լավ։ Օքեյ, այս ընդդեպքն է, որ մի ենթարկվեք օրենքին, որովհետև մեր վարորդները լինեն կանգեղ, քշել չգիտեն, մեր շինարները ճանապարհ սարքել վաբշե չգիտեն, ձեր ուղեղը ասֆալտին սենց բզզնելուց մենակ է սաղավարտն է օգնում։ Բայց կառավարությունը նաև շատ օգտակար բան է ուզում անել, կարգավորել սամակատների, սկուտերների օգտագործումը քաղաքում։ Տրանսպորտային միջոցները համայնքի ավականո կողմից սահմանված վայրերում, եթե համայնքային հատվածներն են դրանք, նախատեսվում է նաև ընդհանուր առմամբ երթևեկության պահանջները, թե որտեղ կարելի է վարել այսպիսի միջոցները։ Բարեբախտաբար կենտրոնի նախկին թաղապետ Վիկտոր Մնացականյանը կառուցել էր հենց այդպիսի հեծանվուղի, որը սկսում էր Թումանյան Կողբացի Խաչմերուկից ու ընդդեմ վերջանում էր, մի 30 մետր իջնում էր կողբացիով։ 30 մետր։ Ահա կարող է 27, ու ինքը շատ կարճ մնաց թաղապետ։ Հա, լավ։ Այդ ընթացքում Իտալիայում հավաքվեց մեծ յոթնյակը Marvel-ի վրիժարների հավաքույտից հետո երկրորդ ամենակարևոր հավաքույտը։ Սունակ ջան, մի քիչ սոցիալական դիստանցիա պա, այդքան մարդու քիթը չեն մտնի։ Հա, էլի ոնց էլ G7-ի սենց ամենամոտիկ խոսացողն այն ոչ էլ։ Դու դուրս արի, էլի իմ անձնական տարածքից, ով բաբշե G7-ը այդքան լավ չի ընչում հայրեն, եկեք ասենք մեծ յոթնյակ։ Մեծ յոթնյակ, եւ իհարկե մեծ յոթնյակի հավաքույթը հավաքույթ չլինի առանց նրանց գլխավոր աստղի G7-ի, մեծ յոթնյակի Թոնի Ստարկի։ Ահա։ Մի քիչ ավելի ծեր Թոնի Ստարկի։ Իտալիայի վարչապետի ճակատն էր, ոչ թե շերը։ Բայց զատո, եթե այս պահին մի հատ էլ ինչ-որ թագուհի մեռնի Անգլիայում, մենք այլևս ամենախայտարակված նախագահը չենք ունենա։ Չէ, էլի ծեր մարդա, օվկիանոսի ընձերից եկել հասել այդտեղ, կարողա մի քիչ ջետլեգի մեջ էր հիմա, ասենք։ Այս մարդը Տոչնի պապիկիս էներգետիկայից ունի հիմա։ Բայց պապիկը դարձան մեզ հետ չի։ Հա, նույն էներգետիկա։ Հա, որ մեկս չեր շփոթվի, եթե երկնքից սկսեն իտալերեն խոսացող տղամարդի գնգնել, հա։ Օքեյ, հիմա դրանք է այն Տոմ Կրուզի ակնոցները ու նորից դառնան Cool Uncle Joe։ Լավա, որովհետև եթե պահի տակ ուզենա Nespresso սարքի, բայց շփոթվի ուզենա կարմիր կոճակը սխմի, կարան այդ ընթացքում մի 5 անգամ կանգնացնեն։ Վերադառնանք տեղական լուրերին, եւ այսպես մեծ եղբայրը, որը ձեզ հետևում է, ուզում է ավելի լավ ձեզ հետևել, ինչին ես դեմ չեմ, որովհետև ես ոչինչ վատ բան չեմ անում։ Տեսախցիկները այսպես, թե այնպես մասնավոր բիզնեսը տեղադրում է իր տարածքում առանց ներքին գործերի նախարարության կողմից օրենքով պարտադրելուն, նկատում է թվային անվտանգության մասնագետ Արթուր Պապյանը։ Խնդիրը ըստ նրա այդ տվյալների մշակման հնարավորությունը ոստիկանությանը տալն է։ Իշխանությունները փորձ են անում միավորել մեկ ընդհանուր համակարգի մեջ և հնարավորություն ստանալ կենտրոնացված կերպով ամբողջ քաղաքից տվյալներ հավաքել, բնականաբար հրապարակային վայրերից։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է, որ ոստիկանությունը, ԱԱՑ-ն կարողանում են որևէ մարդու հետևել ամբողջ քաղաքով մեկ։
Հանչ լավ չի, օրինակ են Իրինա Ալեգրովայի հետույքին կպած մարդուն 10 րոպեյում կգտնեին։ Չէ, ու կպարժեին։ Տեսականորեն, որտե՞ղ դա սխալ է։ Տեսականորեն շատ լավ է, բայց մուլտիդիեզերքի ինչ որ ուտոպիստական Հայաստանում։ Մենք հիշեցնեմ, մուլտիդիեզերքի այն Հայաստանում ենք ապրում, որտեղ ոստիկանությունը սենց բաներ անում։ Դե որ դուն էլ թե հալանեն հանկարծ մեծ օրերի չի զանգեցած։ Ասի։ Դասկարասես բանասը ու 5 րոպեից գործից չազատվի, այնպես որ ես մի քիչ պեսիմիստ կլնեմ այս հարցում։ Ու դու միակ մտահոգվածը ես։ AI-ի միջոցով նաև կարելի է բավական լավ դեմքը ճանաչել։ Այսինքն ստացվում արդեն կա տեխնիկական հնարավորություն, որ ոչ թե ինչ-որ երկու մարդ մի հատ փորձագետ կամ մի հատ վերելուցաբան, մի հատ, չգիտեմ, մայոր նստեն կամերայի առաջ ամբողջ ժամանակ 24 ժամն այն, այլ դու AI-ին հանձնարարում ես, որ այս դեմքը որտեղ տեսար, նշի։ Պապյանը վստահ չէ, որ ոստիկանությունը Հայաստանում, որտեղ ընդունված է ծանոթ բարեկամների միջոցով հարցեր լուծելը, չի ունենա արտահոսքեր քաղաքական ընդդիմության տարբեր փոքրամասնությունների ներկայացուցիչների մասին, կամ ենթադրենք տվյալները չեն վերլուծվի իրավապահ համակարգի բարձրաստիճան աշխատողների կանանց կամ ամուսիններին հետևելու համար։ Ինչի եք միանգամից ամենավատը մտածում մեր ոստիկանության մասին, կարող է այս օրենքի խաթր են ամեն ինչ անելու։ Կարող է այս վիդեոները չէ։Okay, կարող է մեկ-մեկ էйֆորիայի տակ դուրս գան օրենքի տակից, բայց hey, որ մեկը սա անսխալական։ Դե, նայ, հա, կարանք sense օթի մեջ փիլիսոփայական շատ երկար զրուցենք այդ անհատական տվյալների թեմա։ Բայց մենք ոչ թե ինչ որ абստրակցիայի դիցում ենք տալիս այս իշխանությունը, այլ տալիս ենք մեր իշխանությունները, որոնք իհեսնեմ, հա, օրը մեջ ինչ որ մեկի գախնա լսումը իրանց կայքերով sense սլիվ են անում։ Կոնկրետ պետական կարևորագույն սերվերների տեսանյութերը հայտնվում է կառավարության աշխատակազմի ղեկավար, Փաշինյանի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանի, Վահագ Ալեքսանյանի ԿՊ-ի Սիվիկի այդ սունկ կայքերում։ Հայաստան Դաշինքից Գեղամ Մանուկյանն օրինակներ ունի, թե ինչպես են ընդդիմադիրներին հետևել Զվարթնոցի կամ ազգային ժողովի տեսախցիկներով։ Ասում է, դժվար չէ կրահել, որ հիմա նոր ընդունված փաթեթից հետո հետևելու գործիքները կավելանան։ Դե բայց եթե ամբողջ քաղաքում կամերաներ լինեին, կիմանանք ի վերջո ով է առևանգել Սուրեն Պետրոսյանին, բում, բայց դե չենք իմանա։ Հա, Հայաստանի ինտերնետ անվտանգության պետը նաև մի քանի այլ փաստարկներ ցած մտահոգիչ բարձացրեց։ Հանրային վայրերում անձնական կյանքի դրվագները համակարգի համար տեսանելի դարձնելուց բացի թվային անվտանգության լուրջ ռիսկեր կան։ Պապյանը հիշեցնում է, որ 2020 թվականի վերջին ադրբեջանական կայքերում էին հայտնվել Երևանի փողոցային տեսախցիկների նկարահանումները, կոտրվել էր այս տեսախցիկները շահագործող Parking City Service ընկերության համակարգը։ Այսինքն ես չեմ հավատում, որ եթե Apple-ը, Google-ը ու Microsoft-ը չեն կարողանում լիարժեք անվտանգություն ապահովել, Հայաստանի իշխանությունները կկարողանան։ Եթե հակիրճ այդ ոնց որ այդպես ամեն կիսամյակ լիկվիդներ մնացած դասերի բաբշե չգնացող ուսանողին մի հատ այդպես սև դորջար նվիրես, ապակիները մուկ ու հույսը նաս, որ այ հիմա ինքը կսկսի կանոնավոր այցելել բու։ Լավ լուր է ոսվում, պոզիտիվ ու մոտիվացնող։ 7 անշարժ եւ 1 շարժական գույք։ Հատված Հրաչյա Հակոբյանի 2024 թվականի ներկայացված հայտարարագրից։ Վաո, ես վստահ եմ, որ մի օր ինչ որ տես TEDx Երևանին Հրաչյա Հակոբյանը կմասնակցի ու բոլոր յետ կգիսվի այդ 6 տարումի 7 անշարժ գույքի տեր դառնալու գաղտնիքի շուրջ։ Դե մարդը երկրի թիվ 1 աներձակնա, դու ունես բանասա, որ իրոք զարմանալի լինի։ Օքեյ, օքեյ, ԿՊ-ը պատգամավոր լինելը լավ է գալիս ոչ միայն աներձակերի վրա։ Ծաղկաձորում շուտով կկառուցվի 12 շենքից բաղկացած բազմաֆունկցիոնալ բնակելի համալիր։ Դրա համար արդեն ձեռք է բերվել մոտ 4 հեկտար մակերես զբաղեցնող հողամաս։ Այս պատմությունը մեզ եւս մեկ անգամ բերել է ազգային ժողովի շենքի մոտ, որովհետեւ այդ հողամասի ձեռքբերողները եւ կառուցապատողները կապված են ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորներ Խաչատուր Սուխյասյանի եւ Վաղարշակ Հակոբյանի հետ։ Օ, Վաղարշակն էլ։ Այո, դու ասում ես խերա ԿՊ падգամավոր լինելը։ Ֆորտունան ասես նայեմ ավրետ ու միանգամից աչքով անում, ասում արի, արի։ Ծաղկաձորի սկզբնամասում գտնվող համայնքապատկան այս հողակտորը եւս շին հրապարակ կդառնա։
2023 թվականին կադաստրային արժեքով 413 միլիոն դրամով այն ձեռք է բերել գործարքից 1 ամիս առաջ հիմնադրված Սատուրն Ավան ՍՊ-ն։ Ընկերությունը հիմնադրել են պատգամավոր Խաչատուր Սուխյասյանի եղբորորդին Արիկ Սուխյասյանը և պատգամավոր Վաղարշակ Հակոբյանի հայրը Սոս Հակոբյանը։ Հետագայում Արիկ Սուխյասյանի բաժնամասը փոխանցվել է այլ անձանց, որոնց թվում է Վահագն Պետրոսյանը։ Նա Սուխյասյանների հետ կապվող այլ ընկերություններում է ներգրավված։ Դե հիմա ինչ, հայրը պետք է վաբշե բիզնեսով չզբաղվի, ինչ հատ է տղեն պատգամավորը։ Բոլորը պետք է զբաղվեն բիզնեսով։ Սերգեյ Բագրատյանի կնոջից մինչև Ալեն Սիմոնյանի եղբայրը, ուղղակի պետք է նեն զբաղվեն, որ այդ համայնքապետարաններա, օրենքա, որոշող մարմինները դա ոչ մի կողմնապահություն չդերսևորեն, որ են մնացածներն էլ որ բարեկամ չունեն ԿՊ-ում, բայց իրանք են, չէ՞, ուզում զբաղվեն բիզնեսով, հավասար զբաղվեն բիզնեսով, դրա համար է, չէ՞, հեղափոխությունը արվի։ Պարզել ենք, որ համայնքային հողամասը վաճառվել է շուկայական արժեքից մի քանի անգամ ցածր գնով։ Այս հարցն ուղղեցինք Ծաղկաձորի ԿՊ-ական համայնքապետ Նարեկ Հարությունյանին։ Համայնքի ղեկավարը գրավոր հայտնեց միայն, որ իրենք հողամասը կադաստրային արժեքով վաճառելու իրավունք ունեն։ Մինչդեռ հողային օրենսգիրքը չի արգելում հողն ավելի թանկ գնով վաճառել, օրինակ շուկայական արժեքով, որից միայն կշահեր համայնքը։ Այս անգամ էլ չշահեց Ծաղկաձոր համայնքը, sorry, դեն ցավոր առանց այդ էլ լիքը փող աշահում Ծաղկաձոր համայնքը, թող էս մի հողն էլ մի քիչ ժամ վաճառացնի, չոզողություն մի արա։ Հա, Ծաղկաձոր համայնքը հենց տեսա, որ քպուի հետ փող կապակցված անձիկ են, միանգամից շուկայականից ավելի ցածր գնով տրվեց, ինչը կաներ, եթե լինեին ցանկացած ուրիշ գործարաններ, որոնք կապ չունեն քպուի հետ։ Մնացեք մեզ հետ եւ մի եղեք նախանձ։ Գիտեք, որ եթե վերցնեք սերժանտ բառը, մեջից հանեք «սը» ու «տ» տառերը, ռենել բերեք մի քիչ առաջ, կդառնա «ռեժան»։ Բայց այդքան տեղափոխությունը իրականում պետք չի, եթե ընդամենը մի անգամ փորձեք «այգի ռեժանը» ու կլնեք «կատնարադ» եւ «երջանիկ»։ Կեր այգի համով ռեժան, քաղաքացի հարգարժան։ Այդ հանգավորումը պարտադիր չէ, բայց այգի ռեժանը այդա պարտադիր։ Հետաքրքիրը, մի 50 տարի անց գաստրոնոմներում ինչ տեսակի կատնամթերք է լինելու։ Երևի ավելի առաջատար գովերի կաթից։ Հանգիստ, ես ձեր թորն եմ 2024-ից։ Մաման պատմել է, որ դու գերազում եք տեսնել ապագայի կատնամթերքը։ Իմ հետևից։ Իմ թորը։ Վալդեմար։ Չէ, մաման վերջերպեն որոշեց Աշոտ դնի։ Գնացինք։ Տարի անց լավագույն անարած կատնամթերքը ստեղծում են Գեղաշենում Այգ Գրուպ գործարանում։ Բաներ մածուն թթվասեր ռեժան ու բոլոր ամենաբարձր դասի։ Ամենաբարձրը ո՞րն է։ Ակադեմիկոսների կատնամթեր։ Ինչ ակադեմիկոսներ, ընկերներ, սա Պոլիտբյուրոյի մակարդակի ռեժան է։ Այո, ու այդ ամենը ակադեմիկոս կովերի կաթից կթած։ Դե վերջ, գնացինք։ Ես այստեղից ոչ մի տեղ չեմ գնա։ Հոփ, հոփ, եթե չվերադառնաք, ես չեմ ծնվի։ Վալդեմար, Աշոտ, Աշոտ։ Այսքանն էր այսօր Արմ Կոմեդին։ Իսկ այսօր դիտեք վիդեո բոցը։ Այո, այսօր կա։ Որ այդ սրբազան շարժումը հենց եկեղեցին, եկեղեցուց սկսվի եւ եկեղեցին մաքրվի։ Ինչ որ բանը սզում ասես, աչկերիցը տենում եմ գարնիկի մասին։ Լսի, էլ չգիտեմ ոնց սուստամ, որ շատ, ոնց էլ կուզենամ պապիկը սլնի գարնիկը, սիրելի գարնիկը, բայց տարիքով չի մոր, տարիքով ավելի շատ ոնց էլ պլեմյաննիկ կարալի։ Ես որպես կուզեններ եմ ընկալ։ Դվայորդնի կուզեն, տրայորդնի կուզեն, մի քիչ տարբեր է։ Գիտես ինչ լավ տրայորդնի կուզեն կլներ, երբեք չենի, որ ես դուրս գաս, մեկ ես «վայ, ուրա կուզենս, արևանգել են»։ Որտեւ իրան երբեք չեն արևանգել։ Էի տարբերություն կո իրանի կուզենս Սուրեն Պետրոսյանի, որ զանգում ես չի վերցնում։
Եթե մարդ ես, հավանում եք ես հաղորդումը, առաջարկում ենք միանալ մեր Patreon-ին ամսական ընդամենը 1 կապուչինոյ արժեքի չապով։ Հետո կապուչինոն ամենամեծ որ խմում եք, հետո ոնց է լինում, մի հատ տորտիկ եք վերցնում, այդ տորտիկները կուտակում են, մարզասրահի աբոնեմենտ եք վերցնում, խոսքով հասկացաք, չէ՞, Patreon-ին միանալը լիքը փող է խնայում։